va fi și pe colegii mei, dure lățimei la anul vieții. Facebook yan komentler, mamu kancan. Հանրությունը ընտրել է ավականի, իրոքը կներեք, իրոքը մենք ես ասեցի մենք ինչ եմ, մենք ասեցի ես նոր Կարգու կանոն կա, այնտեղ օրենքով են շարժվում, ինչու չենք ուզում մենք էլ շարժվում ենք, ինչով ենք վաղը, երբ որ կուլտուրայից են խոսում հայազգը ամենահին արտնա, սպորտի տեսակետից, կուլտուրայի տեսակետից, բոլոր տեսակետներից առաջինն եք մեկ մեզ գնահատում, բայց այսօր պահերը լինում, որ մենք ցույց ենք տալիս, որ բլենդոս ենք ներկվենք. Ասա դա քանդից չունի։
Արգելի լրացրողն էլ մի փոքր հետ է։ Ah,
ժողովուրդը քեսիա ժողովուրդ։ Աշխատավայրում, որտեղ սովորել են, որտեղ աշխատում են, մեր ղեկավարները ես ժողովրդին եմ ուսումել, որ ասում են միլիարդատեր սեփականատեր են։ Այստեղ այդպես բան չկա, բոլորը իր ղեկավարները երեք եղբայր, իրենք զրոյից սկսել են, ամեն ինչի զրո-զրո աշխատելով այդ կապեն են ընդամենը ձեզ վերել, մոնտաժ սրճարանը, եւ բոլորից մեզ աշխատողը, եղել է լույսի վարձը պետք եղել արագ աշխատավարձը տվել, գումարով օգնել են, մեր կապեում հազարավոր տատիկ պապիկներ են ամեն օր անթամալուց մարդիկ, մենք ամենալավն ենք այդտեղ տեսել, մենք չենք ուզում գնալ ուրիշտեղ աշխատել կամ ուրիշտեղ տեղափոխվել, որովհետև սա բոլորի շան է, ես կարող եմ ինձ գործ գտնել, բայց 500 ընտանիքի մոտավոր 20 հոգի 70-60 տարեկան ծեկալով չեն կարող, ունենք այստեղ մատուցողուներ, որոնք շոկոլադից ա ռեստորանում աշխատել են 13 տարի, այսինքն իրենց ջահելության ամբողջ տարիները իրենք ծախսել են այդտեղ աշխատելու վրա, հիմա նրանք արդեն տարիքով են 40-նած, իրենց ով պիտի ինձ ունի գործ, ոչ թե այսինքն այնը, որ միայն այստեղ չէ, մեր իմ խնդիրը գլոբալ խնդիրը, եւ ինստուգումը բոլոր մարդկանց, ովքեր գոլ այսքան խիղճ ունեն, այն է, որ այսքան մարդ 500 ընտանիք չզրկվի հանապազորյա հանձին, սա մեզ էլեմ ասում, ոչ մի քաղաքական բնույթ սա չի կրում, մենք ուղղակի ուզում ենք մեր հանապազորի հացը վաստակել մեր սրճարանը, բայց ես այդ չեմ այդ